Ազատ գյուղի զինվորական կացարանում հրդեհից առաջ զինվորներին ինքնեցրել են։ Սա է ծնողների հիմնական վարկածը, ասում է զոհերի ծիննի ծնողների փաստաբան Նորայր Նորիկյանը։ Շան գլուխ այս գործի մեջ սա է թաղված, պարզել հրդեհին նախորդած ժամանակ, շատ կար ժամանակահատվածում ինչը կատարվել այդտեղ, ինչու են երեխաները հնարավորություն չեն ունեցել փախնել այդ վայրից։ Ծնողները փաստաբանին ասել են, որ զինվորներից մի քանիսը կեսգիշերին արթուն են եղել։ Նրանցից մեկը գիշերը 12-15-ին խոսել է ընտանիքի հետ, հայտնել, որ սուրճ է խմում։ Ըստ փաստաբանի, ծնողները կարծում են, ինչ որ հետքեր թաքցնելու համար են տղաներին քնեցրել, ապա դիտավորյալ հրդեհել կացարանը։ Հնարավոր հրդեհը ինչ որ հետքեր թաքցնելու նպատակ է հետապնդել, թե իրապես անփութության հետևանք է։ Փաստաբանն ասում է, հրդեհի օրը գործադիրում հնչած վարկածին զինվորների ծնողները չեն հավատում։ Նորիկյանն ինքն էլ տարօրինակ է համարում, որ ողբերգական դեպքի ժամեր անց վարչապետի մակարդակով վարկած է հնչել։ Գործադիր իշխանությունը որևէ առողջություն չունի եւ չպետք է ունենա որևէ քրեական վարույթի նկատմամբ գլխավոր դատախազը գործադիր իշխանության ղեկավարին որևէ քրեական վարույթի եւ հատկապես այսպիսի հասարակական հնչողություն ունեցող գործերի նկատմամբ զեկուցելու իրավունք չունի, պարտականություն առավել եւս։ Ծնողներն ուզում են հանդիպել զինդատախազի քնչական կոմիտեի ղեկավարության եւ պաշտպանության նախարարի հետ։ 15 զինծառայողների հարազատներն էլ անպատասխան հարցեր ունեն ազատ գյուղի զինվորական կացարանում բռնկված հրդեհի ու զինված ուժերում տիրող ներկայավիճակի մասին։ Փաստաբանի խոսքով նշված պաշտոնյաներից ոչ ոք դեռ չի կապվել որևէ զոհի ընտանիքի հետ։ Նույն հարցադրումը ես ինքս եմ խղել ծնողներին, թե արդյոք Հայաստանի Հանրապետության որևէ իրավասում արմնի կողմից, որևէ նախաձեռնություն ցուցաբերվել է ձեզ հանդիպելու, ձեզ հաշիվ ներկայացնելու, հաշվետվություն տալու կամ ձեզ ցավակցելու, ձեզ գոտեպնդելու, եղած ողբերգության վերաբերյալ ձեզ հավելյալ որոշակի տեղեկություններ հաղորդելու վերաբերյալ, համենայն դեպս ինձ հետ շփված կամ ինձ հետ խոսակցություն ունեցած ծնողներից որևէ մեկը այդպիսի փաստ չի արձանագրել։ Ծնողներից ոչ ոք դեռ չի հարցակնվել որպես տուժող։ Նորայր Նորիկյանը պատրաստվում է միջնորդություն ներկայացնել, որ ապացույց ճանաչվեն ծնողների տեղեկությունները ինժեներասակրավորային վաշտի ոչ կանոնադրային հարաբերությունների, կացարանի պայմանների ու այլ հանգամանքների մասին։ Դրանից հետո վարույթ իրականացնող մարմինը այս կամ այն հանգամանքի վերաբերյալ հարկ կհամարի ցուցմունք վերցնել կամ հարցաքննել մեր դուժողների ծնողներից կերևա ընթացքում։ Մինչ միջնորդությունները պատրաստ կլինեն, փաստաբանը տվյալներ է հավաքագրում, ասում է այդ գործին ինչ-որ չափով կոգներ նաև այրվածքաբանական կենտրոնում գտնվող կապիտան Եղիշե Հակոբյանի ցուցմունքը, ով ըստ փաշինյանական վարկածի բենզինը լցրել է վառարանը։ Կապիտանը հրաժարվում է ցուցմունք տալ։ Զոհված զինվորների ծնողների փաստաբանը նրան իր բարերով բարեկամաբար հորդորում է պատմել եղելությունը, եթե շահագրգռված է, որ հանրությունն իմանա ճշմարտությունը։ Ալբերտ Սերոփյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։